Արևմտյան Հայաստանի պետական հեռուստագրանջերի հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խորհրդի 33-րդ նիստ 15 սեպտեմբեր կայացավ Արևմտյան Հայաստանի Ընտանցակության 2024-ին առաջնության փակման արարողությունը։ Հույսիլում ցածրություն ու ունենա բազմաթիվ այցելուներ Բրիտանական թանգարանեն, Հայաստանի պատմության թանգարանեն բերված Անահիտ Աստվածուհին արձանեն պահպանված բրոնզե գլուխն ու ձեռքը։ Գիտաժողովը գանդադառնա ցեղասպանական գործընթացները, որոնք տեղի ունեցած Արևմտյան Հայաստանը մինչև Արցախ, Հովի Գավանեսով։ Երկրորդ ամենամյակ հերընտանիքին դասախոսությունը կկանա USL-ի մեջ։ Բրյուսելի մեջ տեղ ունեցած երաշտական երեկոն վերաբերված Արցախ ու Արցախայությանը։ Մեկնակաց է Արմենիա 8-րդ միջազգային երաշտական փառատոնը։ 16 սեպտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խորհրդի 31-րդ նիստը։ Նիստին Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարգոսյան ողջունեց ներկաները։ Անխոսեց Անահիտությունին հետ կապված միջոցառումին մասին, որը կազմակերպված էր բարձր մակարդակով, տիկին նախագահ խոսեց միջոցառման ճանաչելից երևույթներու մասին։ Մեկնարկին բացման խոսքով հանդես եկել Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմին Աբրահամյան, պարոն նախագահ կարևորած է, որ Անահիտությունին պաշտամունքը մինչև այսօր ունի իրազեկությունը Արևմտյան Հայաստանի մեջ և հատուկ անդադարձ կատարել սրբ աղբյուրներու ադարածքներու վրա բնակվող հայերու համար ունեցած նշանակությանը։ Տիկին Լիդիա Մարգոսյան ելույթի մեջ հեշտեց, որ Անահիտությունը նվիրված գիտաժողովի մասնակցած են տարբեր երկրներում մեջ բնակվող Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացուցիչներ։ Անհայտնած է, որ ազգիտական միջոցառումը հարթակ է միջազգային հանրությանը հայկական ժառանգության մասին իրազեկելուն համար։ 16 սեպտեմբեր տեղ ունեցավ Արևմտյան Հայաստանի 2024 թվականի ընտանցակության առաջնության փակման արարողությունը։ Արարողության ներկա են տարբեր մարզերին և համայնքներին եկած մասնակիցներ, ովքեր ցածրեցին իրենց կարողություններն ու պատրաստվածությունը հասավանդական մարզաձևին մեջ։ Մասնակիցները մեծ արեցին մրցանակներով և մեդալներով, որոնք անձամբ հանձնեց ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյան։ Ամփոփիչ ելույթի մեջ պարոն Աբրահամյան կարևորեց 18-րդ տերը Արևմտյան Հայաստանի մշակութային և մարզական ժառանգության պահպանման և զարգացման գործին մեջ։ Ան նշեց, որ ներդասեկության առաջնությունը ոչ միայն հնարավորություն կուզա ցուցադրել մեր ազգային մարզական հմտությունները, այլև կնպաստի հայության համախմբմանը և ազգային արժեքների փոխանցման նոր ծերունդները։ 21 սեպտեմբեր Հայաստանի պատմության թանգարանի մեջ կփացվի Մայրաստվածություն Անահիտեն Մայրի ամիջազգային ցուցահանդեսը, որտեղ կներկայացվեն Քրիստոսեն Հարեջ 2001 թվականի Անահիտ Աստվածուհին բրոնզե հացանի գլուխն ու ձեռքը բերված Բրիտանական թանգարանը ժամանակավոր ցուցադրության 6 ամիսով։ Ցուցադրությունը կազմակերպված է Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարարության Բրիտանական թանգարանի, Հայաստանի Հանրապետության Մեծ Բրիտանիայի օդեսպանության և այլ կառույցներու աջակցությամբ։ Կրթության, Գիտության, Մշակույթի, Սպորտի նախարար Ժան Անդրեյանը ասաց, որ այս բացառիկ հնարավորությունը Հայաստանի համար Բրիտանական թանգարանի ցուցանմուշները հանրության համար հասանելի դարձնելու, ինչպես նաև միջազգային մակարդակի ցուցադրություն կազմակերպելու առումով։ Ցուցահանդեսին առանցքային թեման է մայրության և գիներու դերը պատմության մեջ, իսկ միջոցառումի շրջանակը ներկայացվելու է նաև Հայաստանի պատմության թանգարանի պահոցներու մեջ գտնվող արժեքավոր նմուշներ։ Բրիտանի օդեսպան Ջոն Քալագերն նշած է, որ ցածրությունը վերջնագույն ունի հայ ժողովրդի համար և կարևոր է Բրիտանական ու Հայաստանի պատմության թանգարաներու համագործակցությունը։ 19-21 սեպտեմբեր Երևանի մեջ կգայանա հայերու ցեղասպանությունը, անցյալի և ներկայացված ներկայացումներ գիտաժողովը նվիրված Ֆրանց Վերֆելի Մուսալերան 40 օրը վեպի 90 ամյակին։ Գիտաժողովի կազմակերպիչ անդամ Հովի Գավանեսով նշած է, որ ցեղասպանությունների նոր դրսևորումներու հատկապես Արցախի բռնազավթումի ֆոնին նման գիտաժողովներու անցկացումը դարձած է առավել արդյական։ Մասնագետները կքննարկեն ցեղասպանությունների գանխարկելման և բաժի կիրառման կարևորությունը անբաժելիության վտանգները, ինչպես նաև ժամանակակից ցեղասպանական քրեականության միտումները։ Առանձնակի ուշադրություն դարձվելու է Ադրբեջանի կողմեն Արցախի նկատմամբ իրականացված ցեղասպան քաղաքականությանը։ Գիտաժողովը նաև հարթակ է գիտնականներու փորձին փոխանակումին և համատեղ հետազոտություններու իրականացումին համար։ Լոս Անջելեսին Կալիֆորնիա համասանի Promise Հայագիտական ինստիտուտը ուրախ է հայտարարելու երկրորդ ամենամյակ հերընտանիքին ավանական դասախոսության մասին։ Դասախոսությունը, որ կգրե մեր թիմասկունության սահմանը, հոգևոր Հովհաննես Եկիշյան և անոր թիմադրության ցանցը 100 դեմ իրականացված ցեղասպանության ատեն վերնագիրը կներկայացնի Կոլումբիոյ համասանի ԱՄՆ կոնգրեսին քրատարանին դոկտոր Խաչիկ Մուրադյան։ Բացման խոսքով հանդես կգա Հայկազյան համասանին դոկտոր Անդրանիկ Թակեսյան, միջոցառումը կգայանա 2024 թվական 18 հոկտեմբեր երեկոյան ժամը 19:00-ին Zoom և YouTube հարթակներով վրա զուգահեռ հեռարձակմամբ։ Zoom webinar հարթակի միջոցով մասնակցության համար կխնդրեն գայցելի միջոցառման էջը։
Բրյուսելի Սուրբ Մարիամ Մաղդենացի եկեղեցին 13 սեպտեմբերի թռնելն է փաստացի շատակին եւ հույսի երաշտական երեկոյին համանվիրված Արցախը եւ Արցախայությունը։ Բրյուսելի մեջ Արմենպրեսին թղթակիցին փոխանցմամբ երեկոյի ներկա էր հարակելական եկեղեցին Արցախին թեմի առաջնորդ Վրթանեսի եպիսկոպոս Աբրահամյան։ Ներկաները ուղղված իր խոսքի մեջ թեմի առաջնորդ նշեց, որ հայաթափված Արցախը նաև վտանգված հազարամյա ժառանգություն է 5000 պատմամշակութային գոթողներով։ Ասորդավով պետք է արձանագրենք, որ Արցախը հայաթափված է, մեր պատմական գոթողները վտանգված են։ Մենք միշտ ասած ենք, որ քրիստոնեությունը հարավային Կովկասի մեջ կսկսվի եւ կվերջանա Հայաստանով ու Արցախով։ Արցախի ժողովուրդը թողած է հազարամյակներու մեջ ժառանգություն, ըստ ներունեցած տեղեկություններու հայաթափում են դեռ 1 դարյալ չանցած Ադրբեջանը, ոչնչացուցած է ադ գոթողներու 10%-ն ավելին։ Հոդվածնշանագությունը կնակարդարվեց ամիաթիվ ինգայքը։ Թատերի համերգային գազմագերբություններով իր 2024-ին 2025 թվականները նոր թատերաշրջանի շրջանակը այսօր մեկնարկած է Արմենիա 8-րդ միջազգային երաժշտական փառատոնը, որով ազդարարված է նաև Հայաստանի Պեդագոգական Սիմֆոնիկ նվագախումբին 19-րդ տարի ամերիկաշրջանի բացումը։ Համերգի ներկան եղած Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժանա Անտրասյան, Հայաստանի մեջ Եվրոպական միության պատվիրակության ղեկավար Թեսպան Վասիլիս Մարագոս, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Դեղակալ Թանյել Թանյելյան, Փաստաշրջան Պաշտոնյաններ, Հայաստանի Հանրապետության մեջ հավատարմակրված Թեսպաններ, Հայաստան ժամանած ֆրանկոֆոնիայի խաղերու կազմակոմիտեին պատվիրակության անդամներ։ Մինչև 28 հոկտեմբեր շարունակվող աս փառատոն արդեն 8-րդ անգամ կհամախմբի դասական երաժշտության սիրահարները հայաստանյան հանդիսատեսը նվիրելով երաժշտական տոն։ Այսօրվան համար այսքանը, մացեք, բարև։